Փիլիմոնի թղթի առաջին խոսքում գրված է, որ մենք պետք է ճանաչենք այն բոլոր բարի բաները, որ մեր մեջ են Քրիստոսով։ Օհո։ Մենք չենք դժվարանում ճանաչել այն անպետք բաները, որ մեր մեջ են։ Ես այս եմ, ես այն եմ, ես այս չեմ, ես այն չեմ։ Բայց պետք է ճանաչել բարի բաները, որ ձեր մեջ են Քրիստոսով։ Քրիստոսով այս բաներն այն չեն, ինչ մենք վաստակում ենք կամ ինչի արժանի ենք, այլ դրանք մերն են Քրիստոսով, եւ ես չպետք է իմանամ այս ամենը երկինք գնալու համար։ Դուք ընդունում եք Հիսուսին որպես ձեր փրկչի, դուք իսկապես հավատում եք, որ նա մահացավ ձեզ համար, դուք հավատում եք, դա ձեր փրկությունն է, դա նվեր է Աստծուց, դա կապ չունի այն ամենի հետ, ինչ անում եք, բայց եթե դուք ուզում եք վայելել ձեր կյանքն այստեղ, լսում եք, հասկանում եք, դուք կարող եք լինել դժբախտ քրիստոնյա։ Կամ կարող եք լինել երջանիկ, խաղաղ, ուրախ, պտղաբեր քրիստոնյա։